Պաշտոնական Ստեփանակերտը մերժում է ապրիլի սկզբին Բաքվում հանդիպելու եւ ինտեգրացիոն հարցեր քննարկելու Բաքվի առաջարկը։ Արցախի արտգործնախարարությունն այսօր վերահաստատել է նախկինում հնչեցրած դիրքորոշումը։ Պատրաստ են հանդիպել Ադրբեջանի ներկայացուցիչներին, բայց Արցախում Ռուսաստանի խաղաղապահ առաքելության միջնորդությամբ եւ նրանց հրամանատարության տեղակայման վայրում, այսինքն Իվանյանում, որտեղ մասնարարպես կքննարկեն Լաչինի միջանցքի անխափան գործնեության հետ կապված հարցերը։ Արցախի արտգործնախարարությունը եւս մեկ անգամ ընդգծել է Ղարաբաղյան հակամարտության կարգավորման քաղաքական հարցերը պետք է քննարկվեն համաձայնեցված եւ միջազգայնորեն ճանաչված բանակցային ձևաչափում կողմերի իրավահավասարության հիման վրա։ Անդրադառնալով Բաքվում հանդիպելու եւ այսպես կոչված ինտեգրացիոն հարցեր քննարկելու Ադրբեջանի առաջարկին, պաշտոնական Ստեփանակերտը շեշտում է, որ ադրբեջանական կողմի պայմանները, ինչպես նաեւ համատեքստը, որում ներկայացվել է այդ առաջարկը, վկայում են, որ Ադրբեջանի իշխանությունների նպատակը ոչ թե առկա խնդիրների շուրջ իրական քննարկումն է, այլ հնարավոր երկխոսության խաթարումը կամ հարկադրանքի, շրջափակման, կյանքի անտանելի պայմանների ստեղծման եւ ռազմական ուժի կիրառման միջոցով սեփական քաղաքական օրակարգի պարտադրումը։ Արտգործնախարարությունը մասնարարպես հիշեցրել է, որ Ադրբեջանի զինուժը անցած շաբաթօրը կոպտորեն խախտելով նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությունը հատել է շփման գիծը եւ առաջխաղացում կատարել դեպի Արցախի տարածքի խորքը Ստեփանակերտ Լիսագոր գրունտային ճանապարհի ուղությամբ։ Ավելին 3 եւս 1 անգամ փորձել են վերահսկողության տակ առնել այդ ճանապարհը, որը շրջափակման պայմաններում Շուշիի շրջանի համայնքների եւ Արցախի այլ բնակավայրերի միջև կապի միակ հնարավորությունն է։ Վստահ եմ, որ մեր ողջամիտ քայլերի միջոցով հնարավոր է հաղթահարել այս ծանր ժամանակաշրջանը, նույնպես պահպանելով ու պաշտպանելով Արցախի Հանրապետության կենսական շահերը։ Արցախում ստեղծված իրավիճակը 3 նախագահ խորհրդարանական ուժերի հետ քննարկել է անվտանգության խորհրդի նիստում։ Հրապարակված տեսանյութում Արայիկ Հարությունյանը Բաքու մեկնելու Ադրբեջանի առաջարկին չի անդրադառնում։ Միայն նշում է, թե պետք է սթափ գնահատել ստեղծված իրավիճակը եւ կատարել անհրաժեշտ գործողություններ։ Ինչ ողջամիտ քայլեր է պատրաստվում ձեռնարկել Ստեփանակերտը։ Իշխանական խմբակցության ղեկավար Արթուր Հարությունյանն ասում է, թե ամեն ինչ կախված է ընթացող բանակցություններից։ Ռուսական խաղապահ զորակազմի հրամանատարությունն այժմ բանակցում է ադրբեջանական կողմի հետ անցած շաբաթօրը Ստեփանակերտ Լիսագոր ճանապարհի մոտակայքում գրաված բարձունքից ադրբեջանական զինված ուժերին ելման դիրքեր վերադարձնելու նպատակով։ Ռուս խաղապահները իսպանի շարունակում են բանակցությունները, այդ բանակցությունները ավարտվելուց հետո նոր արդեն է հաջորդ, այսինքն դրա արդյունքները պարզ լինելու պարագայում մենք արդեն հաջորդ քայլերը պետք է ձեռնարկենք, որոշենք էլի, այսինքն այս պայդրությամբ դեր քայլերը բանակցությունների շարունակությունն է։ Ադրբեջանական կողմի հետ ընթացող բանակցություններին զուգահեռ ռուս խաղապահներն ըստ պատգամավորի այս պահին տեղակայված են այն նույն բարձունքում, որտեղ ադրբեջանցիները առաջ խաղացում են ապահովել։ Չնայած ռուսների ներկայությանը, միևնույն է, գրունտային ճանապարհի շահագործումը անվտանգ չէ։ Ադրբեջանցիները այդ բարձունքում են, ճիշտ է գրավել այդ բարձունքը։ Ռուսները իրենց անմիջապես հարևանությամբ են տեղակայվել։ Այո, նույն բարձունքում տեղակայված են եւ հենց իրենց տեղակայման նպատակներն են, որպեսզի լարվածություն լարվածություն չստեղծվի, նոր առաջխաղացում տեղի չունենա եւ բանակցությունները վարվեն ելման դիրքերի հետ վերադարձնելու համար։ Այդ դեպքում, եթե ռուսներն ու ադրբեջանցիներն նույն բարձունքում են, հնարավոր չէ այդ ճանապարհը շահագործել ռուսական կողմի, այսինքն ռուսական վերահսկողության։ Այս պայն անվտանգության նկատառումներից ելնելով չի շահագործում, բայց բանակցությունների արդյունքում կտեսնենք։ Հնարավոր է որևէ փոփոխություն լինի։ Իհարկե հնարավոր է, որ մենք սպասում ենք դրական արդյունքի։ Արցախի ընդդիմությունը ստեղծված իրավիճակի համար պատասխանատու է համարում իշխանությանը։ Ընդդիմադիր արդարություն խմբակցության պատգամավոր Մետաքսե Հակոբյանի պնդմամբ պատերազմից հետո անցած 2.5 տարվա ընթացքում նախագահ Արայիկ Հարությունյանն այդպես էլ Արցախի պաշտպանությունը ուժեղացնելու համար ոչինչ չի արել։ Գումարները պարզապես մսխվել են։ 2.5 տարվա ընթացքում պիտի Արցախի ինքնապաշտպանությունը բարձր մակարդակի վրա արդեն լիներ, երբ մենք բազմիցս իշխանություններին դիմում էինք և հանրային և ոչ հանրային հորդորում կոչ անում, որ գումարները ոչ թե պետք է մսել ուղղակի հանրությանը բաժանելով և իրականությունից կտրելու նպատակով, այլ պետք է դա կենտրոնացնել Արցախի ինքնապաշտպանության վրա։ Ընդդիմադիր պատգամավորի համոզմամբ Արայիկ Հարությունյանը նաև չկարողացավ անցած 2.5 տարվա ընթացքում հակառակվել Հայաստանի իշխանությունների վարած քաղաքականությանը, ինչը նրա գնահատմամբ կործանարար ազդեցություն ունի Արցախի համար։